Ազատության հյուրն է ազգային ժողովի փոխնախագահ հայ-թուրքական բանակցություններում Երևանի հատուկ ներկայացուցիչ Ռուբեն Ռուբինյանը, շնորհակալ եմ պարոն Ռուբինյան, շնորհակալ ընդունելու համար։ Ձեր եւ Սերդար Քլչի առաջին հանդիպումը Երևանը եւ Անկարան կամ հանդիպման մտնոլորտը, այսպես ձևակերպենք, դրական կառուցողական են գնահատել, դա նշանակում է, որ այսպես արմատական տարաձայնություններ չկան կողմերի միջև։ Ոչ, դա նշանակում է, որ առաջին հանդիպումը, որը բնականաբար ավելի շատ ճանաչողական բնույթ էր կրում, ընդհանուր առմամբ կառուցողական մթնոլորտում է անցել, բայց բնականաբար ամբողջ գործընթացին գնահատական տալու համար պետք է այդ գործընթացը որոշակի զարգացում ապրի, որպեսզի հնարավոր լինի գործընթացին ավելի բովանդակային առումով գնահատական տալ, բայց որպես առաջին հանդիպում, այո, կառուցողական մթնոլորտում է անցել եւ կարեւոր է, որ եւ Հայաստանի արտգործնախարարությունը եւ Թուրքիայի արտգործնախարարությունը իրենց մամլո հաղորդագրություններում նշել են սրա մասին եւ նշել են, որ կողմերը պայմանավորվել են բանակցությունները շարունակել առանց նախապայմանների։ Դրան կգանք, այսինքն առնվազն այդ հակասությունները հաղթահարելու երկկողմանի պատրաստակամություն դուք տեսնում եք առաջին հանդիպումից հետո։ Ես կարող եմ ասել, որ հայկական կողմը հայտնել է իր դիրքորոշումը ընդդորում գործընթացից առաջ, նույնպես որ Հայաստանը պատրաստ է առանց նախապայմանների կարգավորել Հայաստան-Թուրքիա հարաբերությունները, բացել սահմանները եւ հաստատել դիվանագիտական հարաբերություններ, եւ մենք հույս ունենք, որ Թուրքիան բավարար կառուցողականություն եւ անկեղծություն կցուցաբերի եւ կանի նույնը եւ պատրաստակամություն կունենա անելու նույնը։ Հնչել է այդպիսի պատրաստակամություն արդեն։ Գիտեք, առաջին հանդիպման ընթացքում, այսպես ասեմ, շատ բովանդակային հարցեր չեն քննարկվել, քննարկվել են ընդհանուր մոտեցումներ գործընթացի վերաբերյալ, այսինքն եւ տեխնիկական եւ մի փոքր բովանդակային, բայց դեռ վաղ է ասել, թե ի վերջո ինչպիսի մոտեցումներ ցուցաբերի Թուրքիան այս պահի դրությամբ, այսինքն դատելով մեկ ճանաչողական հանդիպումից, կրկնում եմ, այդ հանդիպումը կառուցողական է անցել։ Պարոն Ռուբինյան, իսկ անձամբ Սերդար Քլչից ինչ տպավորություն ստացաք, նա փորձառու դիվանագետ է, առաջ է տարել Անկարայի դիրքորոշումը, այդ թվում նաև հայոց ցեղասպանությունը ժխտելու հարցում։ Ինչպես դուք ասացիք, փորձառու դիվանագետ է, լավ դիվանագետ է։ Կարգավորում ասելով, Երևանը արդեն ասացիք նկատի ունի դիվանագիտական հարաբերությունների հաստատում եւ սահմանների բացում, ինչը կարող է տնտեսական քաղաքական օգուտներ տալ Հայաստանին, իսկ Թուրքիան ինչու է շակրկրված այս հարցում։ Ես կարծում եմ, որ նախ ես կհանրաժեշտ եմ համարում ֆիքսել մի բան։ Տեսեք, հետպատերազմյան ժամանակաշրջանում եւ տարբեր արտաքին ուժեր եւ ցավալիորեն նաեւ ներքին ուժեր, ես նկատի ունեմ ընդդիմության մի հատվածը, փորձել են առաջ տանել մի թեզ, ըստ որի Հայաստանն այլևս ոչինչ է, Հայաստանը թույլ է, Հայաստանը չունի սուվերենություն, Հայաստանը ջախջախված է եւ այսպես շարունակ։ Ես ուզում եմ ասել, որ դա այդպես չէ, եւ Հայաստանը, այո, անցել է ծանր ժամանակաշրջանի միջով, ունեցել է կորուստներ, բայց Հայաստանը կա, Հայաստանը սեփական շահերը պաշտպանելու ունակ և պատրաստական պետություն է, Հայաստանը հպարտ պետություն է, և մենք կարծում ենք, որ մեր տարածաշրջանում տեղի ունեցող ցանկացած բան պետք է նաև տեղի ունենա մեր շահերի հաշվի առնմամբ, և մենք այդ թվում ընտրությունների ժամանակ, այդ թվում կառավարության ծրագրով ֆիքսել ենք մեր քաղաքականությունն առ այն, որ պետք է փորձենք խաղության հասնել մեր տարածաշրջանում, և մենք անկեղծ ենք մեր այդ մոտեցման մեջ, և ակնկալում ենք, որ նման մոտեցում կցուցաբերի նաև Թուրքիան, որովհետև ուղղակի անհնար է Թուրքիայի համար վարել քաղաքականություն կամ փորձել վարել քաղաքականություն տարածաշրջանում լայն առանց Հայաստանի հետ հարաբերություններ ունենալու, իսկ այդ հարաբերությունների հաստատման ճանապարհը անկեղծությունն է եւ կառուցողականությունը, եւ ես հույս ունեմ, որ
Թուրքիայի իշխանությունները այս ճանապարհով կգնան։ Դուք ընդդիմությանը կոչեցիք Թուրքիայի շահագրգռվածության մասով, ինչ են ասում այստեղ, որ մի բան կայն ամենայնի, որ հանրությունը չգիտի, հատկապես խորհրդանական ընդդիմությունն է սա բարձրաձայնում, որ բանակցությունների գնալն ինքնին նշանակում է այդ նախապայմանները ընդունել, որ մինչև ներկայացուցիչ նշանակել Անկարայից հնչել են, այդ թվում և Էրդողանի շուրթերով։ Ես կարծում եմ ընդդիմության այդ թեզը արդեն իսկ հերքված է Հայաստանի և Թուրքիայի արտգոսնախարությունների տարածած հայտարությամբ, որտեղ սևով սպիտակին գրված է, որ կողմերը պայմանավորվել են բանակցությունները շարունակել առանց նախապայմանների, ինչի մասն է խոսքը։ Իսկ եթե այդ նախապայմանները հետագայում բերվեն օրակարգ, ինչի ականատեսը նախկինում եղել է Հայաստանը։ Այստեղ ես պետք է կրկնեմ Հայաստանի Հանրապետության դիրքորոշումը, որն ամփոփող է, որ Հայաստանը պատրաստ է կարգավորել հարաբերությունները Թուրքիայի հետ առանց նախապայմանների։ Պան Ռուբինյան, այս գործընթացում Երևանի համար խոչընդոտ է Հայաստանի և Ադրբեջանի, ինչպես իրենք են ներողություն Թուրքիայի և Ադրբեջանի, ինչպես իրենք են բնորոշում եղբայրական հարաբերությունները։ Ես կարծում եմ, որ ամեն դեպքում, եթե մենք ուզում ենք գործընթացը հաջողի, մենք ասելով նկատի ունեմ տարածաշրջանի բոլոր պետություններին և ոչ միայն տարածաշրջանի, այլ աշխարհի այն պետությունների, որոնք հետաքրված են մեր տարածաշրջանում, անհրաժեշտ է, որպեսզի բոլոր այդ պետությունները մաքսիմալ կառուցողական լինեն իրենց դիրքորոշումներում և չպայմանավորեն մեկ պետության հետ հարաբերությունները երրորդ պետության հետ հարաբերություններով, այսինքն փորձել գործընթացը տանել համագործակցային տրամաբանությամբ և ոչ փոխադարձ բացառող տրամաբանությամբ։ Այնուամենայնիվ, քանի Արցախի կարգավիճակի հարցը կա, ինչում Անկարան աջակցում է Բաքվին, այս նախապայմանը չի կարող ինչ-որ պահի էլի գալ օրակարգի 93-ին, ինչպես փակեցին սահմանը։ Արցախի օրակարգի հարցը, կարգավիճակի հարցը այլ հարթության թեմա է, դա թեմա է, որի քննարկման վայրը ԵԱԿ-ը Մինսկի խմբի համանախագահությունն է, ընդհանրապես այդ պատերազմյան շրջանում հայ-ադրբեջանական հարաբերություններին առնչվող մի քանի ֆորմատներ կան, ԵԱԿ-ը Մինսկի խմբի համանախագահությունը, տարածաշրջանային կոմունիկացիաների ապաշրջափակման ֆորմատը, որում ներգրավված են Հայաստանի, Ադրբեջանի և Ռուսաստանի փոխվարչապետերը, և այսպես շարունակ, և դրանք տարանջատված հարց են, Հայաստան-Թուրքիա հարաբերությունների կարգավորումը առանձին հարց է։ Ավելի ուղիղ հարցնեմ, իսկ հնարավոր միջանցքի մասին խոսվել է առաջին հանդիպմանը։ Ոչ, չի խոսվել և չէր կարող խոսվել, որովհետև Հայաստանի Հանրապետությունը բազմիցս աներկբայորեն հստակ իր դիրքորոշումն արտահայտել է, որ այո, մենք կողմ ենք և ուզում ենք, որպեսզի տարածաշրջանային բոլոր կոմունիկացիաներն ապաշրջափակվեն, բայց այն միջանցքային տրամաբանությունը, որը փորձ է արվում առաջ քաշել, մեզ համար անընդունելի։ Եվ միջանցքային տրամաբանություն ասելով, ես նկատի ունեմ այնպիսի ռեժիմ, որը կամ սուվերենային առումով այլ կարգավիճակ է ենթադրում, կամ չի ենթադրում ներպետական ընդհացակարգեր։ Օրինակ, ասենք ճանապարհ, որը ռուսական կողմը վերահսկում է, իրենք էլ անարգել գնում գալիս են առանց մաքսակետերի։ Ցանկացած ճանապարհ, որը անցնում է Հայաստանի Հանրապետության տարածքով, պետք է վերահսկվի Հայաստանի Հանրապետության կողմից։ Նոյեմբերի 9-ի հայտարարության մեջ միջանցք բառը հնչում է միայն մի տեղում։ Դա վերաբերում է Լաչինի միջանցքին։ Այսինքն, ընդ որում, ուշադրություն դարձեք, Լաչինի միջանցքը նոյեմբերի 9-ի հայտարարության համաձայն ճանապարհ չէ, դա տարածք է, որովհետև որոշակի կիլոմետրաժով, հա, տարածք է, որը վերահսկվում է ռուս խաղապահ առաքելության կողմից։ Ճանապարհի վերաբերյալ, դա առանձին կետ է նոյեմբերի 9-ի հայտարարության մեջ, որում նշված է, որ տարածաշրջանային կոմունիկացիաները բոլոր պիտի ապաշրջափակվեն, իսկ Ադրբեջանը հնարավորություն պետք է ստանա տրանսպորտային կապ ստանալ Նախիջևանի հետ, ինչը մենք ընդունում ենք, բայց այդ տրանսպորտային կապը որևէ աղերս չունի միջանցքի հետ և որևէ նմանություն չունի Լաչինի միջանցքի։ Եվ այդ տրանսպորտային կապը պետք է ենթարկվի Հայաստանի հարկային մաքսային օրենսդրությանը։ Դա մեր դիրքորոշումն է։ Ցեղասպանության հարցի շուրջ քլճի հետ խոսակցություն եղել է պան Ռուբինյան։ Կրկին ոչ, որովհետև նախ
Հայաստանը միշտ հայտարել է, որ ցեղասպանության հետ կապված նախապայման Հայաստան-Թուրքիա հարաբերությունների կարգավորման գործընթացում չկա, եւ այդպես դեպ եղել է միշտ նախկին բոլոր իշխանությունների օրոք։ Եվ մյուսը, ես կարծում եմ, որ թուրքական կողմը նույնպես հասկանում է, որ նման հարց օրակարգ բերելով օրակարգը ուղղակի կդադարի, այսինքն անիմաստ է այդպես սկսել բանակցությունները, որոնք որովհետև դրանք ոչ միտեղ չեն տանի։ Ընդհանուր առմամբ մեր առաջին հանդիպմանը մենք փորձել ենք քննարկել պոզիտիվ բաներ եւ ոչ սուրյանկյուններ առաջացնող բաներ։ Այնուամենայնիվ որոշակի տարբերություններ այս հարցում ձեզ նախորդած երեք իշխանությունների օրոք եղել են, ու Տեր Պետրոսյանը ասում էր, դա փաստ է, չենք քննարկում, Քոչարյանը փորձում էր միջազգային օրակարգ հարցը բերել, Սերժ Սարգսյանի օրոքը հիշեցնենք Ցյուրիխյան արձանագրություններով պատմաբանների հանձնաժողովին Երևանը համաձայնություն տվեց, ձեր իշխանության մոտեցումը որն է հայաստան ցեղասպանության հարցում։ Նախ Ցյուրիխյան պրոտոկոլներում ձեր ձևակերպած ձևով չէր, մի փոքր այլ ընտրություններում այլ ձևակերպում էր, եւ երկրորդը մեր դիրքորոշումը հետեւյալն է։ Ընդ որում մեր դիրքորոշումը առանձնապես չի տարբերվում նախորդ իշխանությունների դիրքորոշումից այս առումով, որ Հայաստանի, որ հայոց ցեղասպանության ճանաչման հարցը նախապայման չէ Հայաստան-Թուրքիա հարաբերությունների կարգավորման գործընթացում։ Երբ որ մենք ասում ենք, որ մենք պատրաստ ենք կարգավորել հարաբերությունները առանց նախապայմանների, դա բառից բուն իմաստով նշանակում է առանց նախապայմանների, եւ մենք ակնկալում ենք, որ նույնանման մոտեցում պետք է լինի Թուրքիայից, որովհետեւ դա է ճանապարհը առաջ գնալու։ Այո, բայց հայոց ցեղասպանությունը նաև քարտեզի վրա է հետևանքներ թողել, եթե հաստատվում են դիվանագիտական հարաբերություններ, չի նշանակում նաև, որ միմյանց տարածքային ամբողջականությունը պիտի ճանաչվի, պարոն Ռուբինյան։ Իսկ ով ասաց, որ Հայաստանը երբևիցե, ես նկատում եմ Հայաստանի Հանրապետությանը, որևէ տարածքային պահանջ ներկայացրել Թուրքիայի, դուք այդպիսի հայտարություն երբևէ տեսել եք։ Ոչ, բայց Թուրքը ձեզ կարող է ասել, այստեղ Կարսի պայմանագիրն է մեջտեղ գալու, եթե դուք դա ընդունում եք գիտություն, նույնիսկ ցեղասպանության ճանաչումից հետո ըստեյության տարածքների թեմա արևմտյան Հայաստան հասկացություն փակվելու է։ Ես կրկնում եմ հարցս, Հայաստանի Հանրապետությանը կամ Հայաստանի Հանրապետությանը ներկայացնող մարդիկ, այսինքն նախկին իշխանությունները, ներկայ իշխանությունները, երբևիցե որևէ տեղ Թուրքիային տարածքային պահանջներ ներկայացել են, թե ոչ։ Պատասխանն է ոչ։ Հետևաբար այդպիսի հարց չկա ուղղակի։ Իսկ կա օրակարգում պատրաստակամություն առնվազն ճանաչել ներկայիս Թուրքիայի սահմանները փոխադարձության սկզբունքով։ Ես կրկնում եմ հարցս, ինչ որ մեկը կարող է պնդել, որ այդ սահմանները ճանաչված չեն եղել, որտեղից է ծնվում այդ պնդումը։ Դուք այս բանակցությունները ուղիղ արդեն կանվանեք, թե Մոսկվայի միջնորդությունը դեռ կա, հաշվի առնելով, որ եւ դուք, եւ Թուրքիայի ներկայացուցիչ հանդիպումից առաջ Ռուսաստանի փոխարտգոս նախարարին եք հանդիպել։ Ես կարող եմ զուտ ժառանգակագրությունը ներկայացնել այն առումով, որ Մոսկվայում նախ երկկողմ հանդիպումներ են տեղի ունեցել իմ եւ Ռուսաստանի փոխարտգոս նախարարի հետ, եւ թուրքական կողմի ներկայացուցիչը եւ Ռուսաստանի փոխարտգոս նախարարի հետ, որից հետո եղել է տետատետ հանդիպում երկու կողմերի ներկայացուցիչների միջև, որից հետո եղել է լանչ ռուսաստան կողմի մասնակցությամբ, հայկական կողմի մասնակցությամբ եւ թուրքական կողմի մասնակցությամբ։ Հետևաբար սրանք արդեն ուղիղ բանակցություններ են։ Սրանք այն են, ինչի մասին ես ձեզ հենց նոր ասացի։ Հաջորդիվ կա ինչ-որ պայմանավորվածություն, ոչ հաջորդ, ինչպես եւ նշված է երկու երկրների արտաքին գերատեսչությունների հայտարարության մեջ, հաջորդ հանդիպման դետալների վերաբերյալ այս պահին պայմանավորվածություն չկա, եւ այդ պայմանավորվածություն ձեռք բերվի դիվանագիտական կապողիներով, եւ բնականաբար կհայտարարվի հանրությունները։ Պատրաստ եք մեկնել Անկարա կամ ձեր գործընկերով հյուրընկալել այստեղ Երևանում։ Ես կարծում եմ, որ հաջորդ հանդիպման վայրը եւ ֆորմատը այդ թվում կախված է այն օրակարգից, որը հնարավոր կլինի ձևավորել, եթե այդ օրակարգը բավարար առարկայական լինի եւ բավարար լուրջ լինի, կարելի է մտածել տարբեր
հանդիպման վայրերի մասին կամ տարբեր ֆորմատների մասին, բայց ես վաղաժամ եմ համարում այդ հարցում ասել ավելին, քան ես այս նոր ասեցի։ Այսինքն մինչև հաջորդ հանդիպումը Երևանն ակնկալում է, որ դիվանագիտական խողովակներով նախ օրակարգ կհաստատվի։ Առաջին հանդիպման արդյունքներով մենք պայմանավորվել ենք, որ կփորձենք հաջորդ հանդիպմանն ընթառաջ ձևավորել այդ հանդիպման որոշակի օրակարգ, եթե ոչ ամբողջական եւ հստակ օրակարգ, բայց ինչ որ շրջանակ օրակարգի, որը ավելի առարկայական կդարձնի մեր խոսակցությունը, որովհետեւ Հայաստանի Հանրապետությունը իրականում շատ հետաքրված է բովանդակային բանակցություններով, որովհետեւ ոչ բովանդակային բանակցությունները ուղղակի կարող են իմիտացիոն տպավորություն ստեղծել։ Մենք հետաքրված ենք իրական խնդիրների լուծմամբ, իսկ իրական խնդիրը սահմանի բացումն է առաջին հերթին, երկրորդ հերթին դիվանագիտական հարաբերությունների հաստատումը։ Այսինքն կա մտավախություն, որ սա ուղղակի կարող է լինել գործընթացի համար եւ ոչ ավելին, ինչին դուք դեմեք։ Ես ասում եմ, որ մենք անում ենք ամեն ինչ, որպիսի գործընթացը լինի բովանդակային, այլ կերպ ասած սուբստանտիվ, եւ ակնկալում ենք, որ թուրքական կողմը նույնպիսի մոտեցում կցուցաբերի։ Եվ ինչ օրակարգ եք առաջարկելու պարոն Ռուբինյան հաջորդ անգամ։ Դա ես կարծում եմ, երբ որ համապատասխան աշխատանքները տարվեն, մենք առիթ կունենանք խոսելու եւ քննարկենք։ Ընդհանրապես միջազգային խաղացողները որքանով ունեն դերակատարում այս գործընթացում, այս անգամ Ռուսաստանում էր ակտիվ մասնակցությամբ, բայց շատ տեսանելի է նաև ամերիկյան կողմի հետաքրքրվածությունը։ Ես չի ասի, որ արտաքին խաղացողների հետաքրքրվածությունը սահմանափակվում է ձեր նշած երկու երկրներով, այլ Ռուսաստանի Դաշնությունը, մեր Դաշնակից պետությունը ողջունել է այս գործընթացը եւ պատրաստակամություն է հայտնել ցանկացած ֆորմատով աջակցել դրան։ Այո, մեր գործընկեր ԱՄՆ-ն նույնպես ողջունել է սա, Եվրամիությունն է ողջունել, Իրանն է ողջունել եւ տարբեր այլ կառույցներ եւ երկրներ են ողջունել սա, եւ սա շատ կարեւոր է եւ մենք գնահատում ենք սա, եւ մենք ակնկալում ենք, որ բոլոր այս երկրները եւ կազմակերպությունները ջանքեր կգործադրեն, որպեսզի բանակցությունները անցնեն բովանդակային եւ արդյունավետ եւ կառուցողական։ Գալով խորթարան, դուք այսօր ասացիք, որ Ցյուրիխյան կամ ֆուտբոլային դիվանագիտության սկիզբը դեռ Սարգսյանից առաջ է դրվել Քոչարյանի օրոք, ինչ նկատի ունեք պարոն Ռուբինյան։ Նկատի ունեմ հենց այն, ինչ դուք նոր մեջ բերեցիք, ֆուտբոլային դիվանագիտությունը, նախ եկեք մի բան ֆիքսենք, հա, ինչու՞ է կայանում ամբողջ երեսպաշտությունը մեր ընդդիմության։ Հետևյալում, որ հայ թուրքական բանակցություններ եղել են բոլոր նախագահների օրոք առանց բացառության։ Միակ իշխանությունը, որի օրոք այդպիսի բանակցություններ չէին եղել մինչ այս պահը, հիմա արդեն մեր իշխանությանի օրոքը է եղել, մեր իշխանությունը եղել։ Այսինքն Լևոն Տեր-Պետրոսյանի օրոք, Ռոբերտ Քոչյանի օրոք, Սերժ Սարգսյանի օրոք։ Ընդ որում Ռոբերտ Քոչյանի օրոք այդ բանակցությունները եղել են նույնիսկ մի քանի ընդհատումային փուլերով։ Հա, կա հայտնի նամակը նույնիսկ։ Եվ ֆուտբոլային դիվանագիտության մասին հանրությունը լսել է Սերժ Սարգսյանի նախագահության օրոք, այսինքն նա դարձավ նախագահ 2008-ին, որպես իր նախաձեռնություն, նաև ես կասեի, այդպես է ասել։ Բայց այդ գործընթացը ինքնին, այսինքն կամ գործընթացի նախանշանները կամ գործընթացի նախնական քննարկումները տեղի ունեցել դեռևս Ռոբերտ Քոչյանի նախագահության օրոք։ Եվ այստեղ հարց է առաջանում, երբ որ մեր հարգելի ընդդիմադիրները ասում են՝ դուք գաղտագողի բաներ եք անում, ես չեմ հասկանում, ինչպես իրենք կարող են իրենց թույլ տալ ասել այդպիսի բաներ, որովհետև մենք սկսել ենք Հայաստան-Թուրքիա կարգավորման գործընթաց, եւ այս գործընթացի առաջին իսկ քայլը եղել է հրապարակային, ես նկատի ունեմ, հրապարակային հայտարարվել է հատուկ ներկայացուցիչների նշանակման մասին, հրապարակային հայտարարվել է հանդիպման վայրը, տեղը, ժամը, օրը եւ այսպես շարունակ, ժամը գուցե չէ, բայց օրը այո։ Իսկ իրենց դեպքում հարց եմ տալիս, բայց ինչու Ռոբերտ Քոչյանը այն ժամանակ չէր հայտարարում, որ հայ-թուրքական բանակցություններ են ընթանում։ Հարցամար երկուս, օրինակ հայ հեղափոխական դաշնակցությունը դրանից, դրա մասին տեղյակ էր, եթե տեղյակ էր, ինչու հանդես չէր գալիս այնպիսի քննադատական ելույթներով, ինչպիսի ելույթներ հետագայում էր ունենում։ Եթե տեղյակ չէր, արդյոք դա նշանակում է, որ Ռոբերտ Քոչյանը իր կոալիցիոն գործընկերներից բաներ էր թաքցնում։
Քոչարյանի նախաձեռնությամբ էր այդ գործընթացը սկսել։ Ես չեմ ուզում շատ մանրամասներ ասել, բայց ես ասում եմ փաստը։ Եվ ինձ համար անտրամաբանական է ընդդիմության այս գործելավ ոճը, որովհետև ի վերջո այնինչ մենք մինչ այս պահը ասել եւ արել ենք, չի տարբերվում այն տրամաբանությունից, որով ընթացել են մեր բոլոր իշխանությունները Հայաստան-Թուրքիա հարաբերությունների համատեքստում, այսինքն սահմանների բացում, իրանագիտական հարաբերությունների հաստատում, կարգավորում առանց նախապայմանների։ Ինչու ազգային ժողովի բյուջեի հաշվին դրոշ չկար մեքենայի վրա եւ այլն, ազգային ժողովում այսօրինակ հարցերը ըստ ամենայնի գալիս են նրանից, պարոն Ռուբինյան, որ խորհրդանական պետությունում խորհրդարանը գործընթացից տեղյակ չէ։ Ոչ, այս հարցերը գալիս են նրանից, որ խորհրդանական պետությունում խորհրդարանական ընդդիմությունը լիապես սնանկ է քաղաքականապես եւ իր վիճակի չէ կամ չի ուզում վարել բովանդակային քննարկումներ։ Օրինակ դուք մեջ բերեցիք հարցեր, որոնք իրենք բարձրացնում են, հա, ասենք 40-րդական հարցեր, մանիպուլատիվ հարցեր, բայց իրենք ի վերջո չեն ասում, իրենք ի վերջո, օրինակ Հայաստանի խորհրդարանի երկու հանդիմադիր խմբակցությունները կողմ են Հայաստան-Թուրքիա հարաբերությունների կարգավորմանը առանց նախապայմանների, թե ոչ։ Պարզ հարց են տալիս, այո կամ ոչ ենթադրող հարց են տալիս։ Մեր քաղաքական ուժի պատասխանն է այո, իրենց քաղաքական ուժերի պատասխանը բացառությամբ ՀԴ-ի նախորդ տարիներին եղել է այո։ Եվ եթե հիմա իրենք, ինչու իրենք չեն պատասխանում այդ հարցին, որովհետև այո ասեն, կստացվի բա ոնց օգտագործեն իշխանություններին դավաճանության եւ թրքամոլության մեջ մեղադրանքների հարմար առիթները, եթե ասեն ոչ, իրենք կհակասեն իրենք իրենց։ Եվ այս ամբողջ այսպես ասենք, ոչ այնքան հաճելի քննարկումների պատճառը ազգային ժողովում եւ ոչ միայն այս թեմայով ի դեպ, իրենց գաղափարական եւ քաղաքական սնանկությունն է, այդ մարդիկ պատրաստ չեն նորմալ բովանդակային խորը քննարկումներ ունենան Հայաստանի արտաքին քաղաքականության վերաբերյալ, Հայաստանի անվտանգային մարտահրավերների վերաբերյալ։ Ոչ միայն միակ բանը, որին իրենք ունակ են, դա չեք կարգի խոհանոցային խոսակցությունները երկրի թիվ 1-ամբյոն բարձրացնելն է։ Սա է այդ քաղաքական ուժի, եթե կոնկրետ մի ուժի մասին ենք խոսում այսօրվա քննարկումներում ակտիվ, ամբողջ գործելավ ոճը։ Չէ, ասում են, չենք ուզում Չավուշօղլուից իմանալ զարգացումների մասին, գաղտնի չի պահվել, որ մինչև ներկայացուցիչ նշանակելը նախնական քննարկումներ են եղել, կամ որ ասենք Փաշինյանը Էրդողանին հանդիպման առաջարկ է արել եւ այդ մասին Վրաստանի վարչապետն է հայտնում, նա ով ասաց, որ ձեր վերջին նշած ապնդումը համապատասխան է իրականության, ամենից չէլ հերկվել, բայց ամենայն դեպս չի հաստատվել, եւ երկրորդը ինչ նշանակում, ամեն ինչ իմանում ենք դուկական կողմից, Հայաստանի արտգործ նախարարություն նախ ընտրությունների ժամանակ առաջին անգամ Հայաստանի Հանրապետության պատմության մեջ հետագայում կամ արդյունքում հաղթած քաղաքական ուժը հրապարակավ ներկայացրել է իր տեսլականը Հայաստանի քաղաքականության շուրջ, նկատի ունենալով խաղաղության հաստատումը։ Կառավարության ծրագրում ֆիքսվել է, որ սա մեր քաղաքականությունն է։ Արգոսնա վարչապետը բազմաթիվ ելույթներում խոսել է սրա մասին, հրապարակվավ խոսվել է սրա մասին, հրապարակավ եւ Հայաստանի իշխանությունները եւ Թուրքիայի իշխանությունները, որոշակի օպտիմիզմ ներշնչող միմյանց համար ելույթներ են ունեցել։ Հետագայում մեր արգոս նախարարությունը տեղեկացրել է, որ այո, հատուկ ներկայացուցիչներ նշանակելու քննարկումներ կան։ Հետագայում, երբ որ Թուրքիայի ներկայացուցիչները հայտնեցին, որ իրենք պատրաստվում են նշանակել, Հայաստանի արտգործ նախարարությունը նույնպես ողջունեց նախ այդ պատրաստակամությունը եւ ասաց, որ մենք էլ կնշանակենք։ Հետագայում իրենք նշանակեցին, մենք էլ նշանակեցինք։ Խնդիրը ո՞րն է, ես կրկնում եմ, երբ որ սրա մասին ասում են մի ուժի ներկայացուցիչներ, որոնց օրոք գաղտնի են եղել բանակցությունների սկիզբը, ի դեպ դա անպայման չէ, որ վատ բան լինի, հասկանում եք, մեկ-մեկ նորմալ է, որ ինչ որ կետում պիտի գաղտնի բանակցություններ լինեն, բայց մեր դեպքում նույնիսկ այդպես չէ, այսինքն ամեն ինչ եղել է հրապարակային հնարավորինս, ես չեմ ասում, որ ամեն դետալը եղել բաց, բայց հնարավորինս ամեն ինչ հրապարակային է եղել, եւ բացի դրանից
Ես հիմա պաշտոնապես հայտարարում եմ, ես այդ ուժերի ներկայացուցիչներին հրավիրում եմ, կամ կարող եմ ես գնալ իրենց մոտ, եթե նեղվում են, ես կարող եմ իրենց ներկայացնել այն, ինչ պետք է ներկայացնել, բայց իրենք դա էլ չեն ուզում, որովհետև իրենք ուզում են, որ միշտ դիմեն սպեկուլյացիաների, տարբեր մարդկանց մեղադրեն գործակալներ, թուրքեր, թրքամորներ լինելու մեջ, որովհետև դա է իրենց քաղաքական գոյության միակ իմաստը եւ միակ հիմքը։ Պարոն Ռուբինյան, քիչ չեն նաև գուցե խորհրդանից դուրս արդեն ավելի արմատական տրամադրությունները, որ մի տարի առաջ նրանք պայրակթարներ են ուղարկել մեր զավակների վրա, դուք գնում եք հաշտության օրակարգով խոսում եք։ Նախ եկեք տարբերակենք երկու բան։ Մենք չենք գնում հաշտության օրակարգով, մենք չենք քննարկում հաշտությունը, հաշտությունը շատ խորը, ծանր բան է, որը ընդգրկում է ոչ միայն պետությունները, այլ պետությունների հասարակություններին եւ տարիներ, տասնամյակներ են պետք հատկապես մեր պատմությամբ իրավիճակներում, որպեսզի հաշտություն տեղի ունենա։ Մենք քննարկում ենք Հայաստան-Թուրքիա պետությունների միջև կարգավորումը, ինչի նշանակում բարեկամություն, դա չի նշանակում հաշտություն, դա նշանակում է հարաբերությունների կարգավորում, սահմանի բացում, դիվանագիտական հարաբերությունների հաստատում, այսինքն դրանք տարբեր բաներ են, եթե դա տեղի ունենա, այո, հնարավոր է բացվեն նոր հնարավորություններ հաշտեցման գնալու համար, բայց դա շատ ավելի ծանր, խորը, բարդ գործընթաց է, սա մեկ, եւ երկրորդը, ասում են դեռ անցած տարի բայրակթարներ եւ այլն, հիմա գնում եք խոսելու, այո, որովհետեւ բարեկամ երկրի հետ ի՞նչ բանակցես, հասկանում եք ինչ եմ ասում, նկատի ունեմ բարեկամ երկրի հետ, օրինակ կարող ես խոսել հարաբերությունների ել ավելի զարգացման մասին, կարգավորման շուրջ բանակցելու անհրաժեշտություն է առաջանում այն երկրների միջև, որոնք բարեկամներ չեն, որոնք թշնամիներ են կամ որոնք հակառակորդներ են, եւ բնական է, որ այսպիսի բանակցություններ պետք է լիներ մի երկրի հետ, որի հետ չկան բարեկամական հարաբերություններ, որի հետ կան բարդ հարաբերություններ եւ որի քաղաքականությունը այս ընթացքում մեզ համար չի եղել դրական, բայց բանակցության ամբողջ իմաստն այն է, որ պետությունները փորձեն գտնել որոշակի շահերի համընկման կետեր, որոնց վրա կարողանան կառուցել այնպիսի հարաբերություններ, որոնք փոխշահավետ կլինեն, նույն տրամաբանությամբ կարող են, չէ, հարց բարձրացնել, ինչու եք բանակցում Ադրբեջանի հետ, ինչ չեն բարձրացնում այդ հարցը։ Դուք պատվիրակությամբ եք գնում բանակցությունների, ով կամ ովքեր են ձեզ ուղեկցում։ Այո, պատվիրակությամբ հարկ չեմ համարում անուններ ասել, բայց արգոս նախարարության աշխատակիցներ են։ Պարոն Ռուբինյան, վերջինը այսօր ազդեցության գործակալի մասին էին ասում, որ ձեզ զայրացրեց, չգիտեմ ծանոթը քչ ավելի հեռուն գնացող հրապարակումներ են եղել, եւ սրա հիմքում դրվում է, որ դուք, եթե չեմ սխալվում, Թուրքիայում հետազոտական ծրագիր եք իրականացրել, ընդդեղ թե ուսանել եք, չգիտեմ, եւ որ դա հատկապես հեղափոխությունից օրեր առաջ է եղել, այսինքն գուցե սա դավադրություն է, տեսություն է, թե ինչ, բայց ավելի է ոնց որ խորացնում այդ կասկածը, թե ինչը, չգիտեմ։ Նախ ես չեմ զայրացել, ես ընդամենը կարգի եմ հրավիրել մեր ընդդիմադիր գործընկերներին, իսկ ինչ վերաբերում է դեռից վեր էի կացել, գնում էի արդեն ավելի առարկայական կարգի հրավիրելու, վեր կացել, տակ հրավիրեցի եւ վերադարձա, բայց հարցը դա չի, իդեպ ձեր նշած դրվագը ինձ հետ անձնապես կապ չուներ, ձեր նշած դրվագը, դրվագի պատճառը, երբ որ քրքերը թեժացան, այն էր, որ Հայաստան խմբակցության պատգամավորներից մեկը դալիճում վիրավորեց Հակոբ Արշակյանին, բայց դա ասենք կարևոր չի։ Ինչ վերաբերում է իմ Թուրքիայում եղած լինելու հանգամանքին, ես դա սրա մասին առաջին անգամ խոսել եմ 2018 թվականի, եթե չեմ սխալվում, հունիսին իմ արտգործ նախարար նշանակվելուց օրեր անց, եւ հստակ ասել եմ ես ինչ եմ արել եւ այլն, սրա մասին նաեւ խոսել եմ 2021 թվականի օգոստոսին, երբ որ ազգային ժողովի փոխնախագահը ընտրվում, ես 2017 թվականի նոյեմբերից, չէ, 2018 թվականի ապրիլը Թուրքիայում, Ստամբուլում թուրք ազգայնականի կողմից սպանված հայազգի լրագրող Հրանտ Դինքի անվան հիմնադրամի շրջանակներում, ծրագրի շրջանակներում հետազոտություն եմ անցկացրել Ստամբուլում, որը ի դեպ այդպես էլ չեմ ավարտել, որովհետև նախահեղափոխական շրջանում, երբ որ նոր-նոր էր սկսում հեղափոխությունը,
վերադարձել եմ Հայաստան, հետո էլ չեմ շարունակել, բնականաբար։ Հիմա հարց, սա ինչով է նշանակում, որ ես որևէ կասկածելի անցյալ ունեմ, եթե դա երբեք չեմ թաքցրել, ինչ ասել եմ, եւ հարց համար երկուս։ Հիմա օրինակ Հայաստանի թուրքագետները, շատ հարգված մարդիկ, այդ թվում օրինակ ընդդիմադիր ուժերի հետ փոխկապակցված, եթե օրինակ գնացել են Թուրքիա, իրենք Թուրքիայի ազատության գործակալ են, օրինակ ես գիտեմ, որ Հայաստան խմբակցության անդամներ կան, որոնք էլի ինչ որ առիթով գնացել են Թուրքիա, իրենք Թուրքիայի ազատության գործակալ են, կամ օրինակ ինչ ասեմ, Թուրքիայի պարլամենտի պատգամավոր Գարո Փայլանը, Թուրքիա այս համատեքստում, բնականաբար Հայաստան-Թուրքիա հարաբերությունների համատեքստում, Թուրքիայի ազատության գործակալ է, ցանկացած հայ, որը երբևէ իր կյանքում եղել է Թուրքիայում, Թուրքիայի ազատության գործակալ է, սա հասկանում եք, ուղղակի անիմաստ մի դիսկուրս է, բայց ես միշտ պատրաստ եմ եղել այս դիսկուրսին, որովհետև կրկնում եմ, մեր ընդդիմության միակ գործը լրատվական աղբ արտադրելն է, առաջ միայն իրենց լրատվականներով էին անում, հիմա դա անում են նաև ազգային ժողովի ամբիոնից, բայց ես իհարկե մարդկայնորեն հասկանում եմ իրենց սնանկությունից բխող այս գործելավոճը, եւ մենք չենք սադրվելու դրան, մենք բովանդակային դաշտում շարունակելու ենք առաջ մղել մեր քաղաքականությունը ի պատիվ ի շահ Հայաստանի, բացառապես Հայաստանի Հանրապետության շահերից ելնելով, իսկ թե ովքեր են ում ազդեցության գործակալները, ես կարծում եմ շատերին արդեն պարզ է, ում պարզ չի, շուտով պարզ կլինի։ Շնորհակալ եմ մեր հավելնչնելու համար, ազատությունը մեր Ռուբեն Ռուբինյանը, ազգային ժողովի փոխնախագահ, հայ-թուրքական բանակցություններում Հայաստանի հատուկ ներկայացուցիչ։